Երևանի հաղթանակի կամրջից մեքենա է ընկել ձորը կամ մեկ զոհ երկու տուժած։ Կնոջը պատանդ վերցրած 31-ամյա տղամարդը ԱՄՆ-ից Հայաստան էր եկել 4 ամիս առաջ։ Երևանի Լենինգրադյան փողոցը չի անվանափոխվի։ Երևանի 9 խաչմերուկներում սեպտեմբերի 4-ից արագաչափ տեսախցիկներ կգործարկվեն։ Իրանի քաղաքացուց խոշոր չափերի կաշառք ստացած ճանապարհային ոստիկանության տեսուչը կալանավորվել է։ Սեպտեմբերի 1-ին դպրոց կհաճախի 40,000 առաջին դասարանցի։ Վրաստանն անտառային հրդեհների դեմ պայքարելու համար կրկին օգնության է դիմում։ ԱՄՆ-ում Թուրքիայի դեսպանատան մոտ ծեծ կրտուքի գործով Վաշինգտոնի դատարանը 19 անձի մեղադրանք է առաջադրել։ Ստամբուլում Դայշի անդամներ են ձերբակալվել։ Հաջին մասնակցելու համար Սաուդյան Արաբիայի ժամանել 1,800,000 ուխտավոր։ Վաղվանից մինչև սեպտեմբերի 4-ը սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։